Գրիգորյան, ստացվել է այնպես, որ դուք այսօր հավակնում եք մի պաշտոնի, որը գործող մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքի արդյունքում ստացել է բավական մեծ և ներքին և միջազգային հանրային ճանաչում, հարգանք, լեգիտիմություն։ Մարդու իրավունքների պաշտպանը, գործող մարդու իրավունքների պաշտպանը, վերջին 1.5 տարվա ընթացքում հանդես է եկել բազմաթիվ հայտարարություններով, նշելով բազմաթիվ խախտումներ այս իշխանությունների կողմից։ Խնդրում եմ հաստատեք, որ դուք ընտրվելու պարագայում հետամուտ եք լինելու մարդու իրավունքների պաշտպանի կողմից վերջին 1.5 տարվա ընթացքում ծավալած գործունեությանը, ապահովելու եք շարունակականությունը կառույցի և ապա հանդես եք գալու որպես ամբողջ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան, ներկայացնելով գնահատականներ մարդու իրավունքների խախտումների մասին օբյեկտիվ, անաչառ, առանց որևէ կողմնակալության։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, հարցի համար, բարի լույս, հարգելի գործընկերներ։ Պարոն Ղազինյան, ես ուրբաթ օրվա իմ այդպես նախաբանի խոսքի ընթացքում հնարավորություն եմ ունեցել նաև գնահատական տալու մարդու իրավունքների պաշտպանի հաստատության հեղինակությանը, թե դրա միջազգային ասպեկտին և թե ներպետական, և նաև հնարավորություն եմ ունեցել ասելու, որ թե պարոն Թաթոյանը, թե նախորդիվ բոլոր պաշտպանները իրենց ներդրումն են ունեցել նման հեղինակության հասնելու համար, և նաև բացի այդ շեշտել եմ, որ կառույցի ինստիտուցիոնալ զարգացման, ինստիտուցիոնալ շարունակականության ապահովման նպատակը ինձ համար առավել գերակշիռ նպատակ է, միևնույն ժամանակ նշել եմ, որ թե սահմանադրությամբ և թե մեր օրենսդրությամբ առաջնորդվելով հետամուտ եմ լինելու մարդու իրավունքների բոլոր պաշտպանների զեկույցներում, տարեկան հաղորդումներում, արտահերձ զեկույցներում հրապարակված խախտումները վերականգնելու, դրանց հետամուտ եմ լինելու այս առումով։ Նաև պարոն Ղազինյան, հնարավորություն եմ ունեցել առաջնահերթություններս նշեմ, և այդ առաջնահերթությունների թվում թվել եմ թե անվտանգային միջավայրի հետ կապված, թե իրավապահ համակարգի հավաքների ազատության հետ կապված խնդիրները, թե ատելության խոսքի հետ կապված այս մարտահրավերը, ինչպես նաև շատ այլ հարցեր, կանանց իրավունքները, իրավահավասարության հարցերը, տնտեսական իրավունքները և այլն։ Այսինքն, այս համանդրությամբ և օրենքով պաշտպանին վերապահված լիազորությունների շրջանակներում հետամուտ եմ լինելու, որ արձանագրված համակարգային խախտումները վերականգնվեն։ Ինչ վերաբերում է ձեր վերջին պնդմանը, թե ամբողջ Հայաստանի Հանրապետության, ինձ թվում է սահմանադրության և օրենքի կարգավորումներից ակնհայտ է, որ խոսում ենք Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի և հետևաբար պաշտպանի մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանք, պարոն Ղազինյան, համեցեք։ Ես իհարկե լսել եմ ձեր ելույթը, բայց նաև լսել եմ ընդդիմադիր պատգամավորների կողմից ձեզ հնչեցված հարցերը և դրանց ձեր կողմից տրված պատասխանները, և ունեմ խորագույն կասկածներ, որ ձեզ համար դժվար է լինելու այս ոճով իրականացնել այդ առաքելությունը։ Ինչևէ, դուք խոսեցիք ատելության խոսքի դեմ ձեր ունեցած սկզբունքային դիրքորոշման մասին, մինչդեռ այս ամբիոնից վերջին 3-4 տարիների ընթացքում հնչել են բավական սուր, բավական լուրջ և անթույլատրելի հայտարարություններ, որոնք իրենց մեջ պարունակում են ատելության խոսք։ Մասնավորապես շնաբարո դուրս պրծուկներ, վզից բռնելու ենք, շպրտենք դուրս, 15-20 դոլար կաշառքներ և այլն, որոնք որևէ կերպ հիմնավորված, որևէ փաստով ամրապնդված չեն։ Խնդրում եմ ձեր հստակ դիրքորոշումը հայտնել վարքագծի վերաբերյալ, տալ հստակ գնահատական նման բառամթերքի օգտագործման, որը հարիր չէ ոչ միայն պետական պաշտոնյային, այլ նաև պետության առաջին դեմքին։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, ցավում եմ, ափսոսում եմ, որ ամեն դեպքում թե հարց ու պատասխանը, թե ելույթը ձեզ մոտ կասկածներ է թողել, ինչևէ, նաև շնորհակալ եմ, որ անկեղծ բարձրաձայնում եք դրա մասին։ Ես իթիվս այլ հարցերի, այո, ատելության մասին խոսելիս ասել եմ, որ սա առաջնահերթություն է լինելու, և այստեղ նաև իմ մոտեցումը հետևյալն է, որ ասել եմ պաշտպանին առընթեր խորհուրդների ձևաչափը ամենալայն շրջանակներով քննարկումներ կազմակերպելու առումով համարելու եմ օգտակար ընտրվելու դեպքում, որովհետև կարծում եմ այստեղ անելիք ունեն և հանրային գործիչները, և լրագրողները, և մասնագիտական շրջանակները, որովհետև կարծում եմ, որ
ապելության խոսքի կամ հարգանքի կամ քաղաքակիրթ բանավեճի նշաձողը դա բոլորիս ձեռքում է եւ բոլորս պետք է այդ նշաձողը բարձր պահենք ուստի այս առումով հետևողական եմ լինելու եւ նաեւ չեմ խուսափելու գնահատականներ տալու առումով որովհետեւ կարծում եմ որ որևէ հանրային դերակատար պետք է մեծ հոգացությամբ վերաբերվի այն մթնոլորտին որի պատասխանատուն մենք բոլորս